դուրսն է։ Ուզում էի հիշեցնել, որ Հայաստանն արդեն մեկ անգամ եղել է Եվրոպական միության անդամ պետություն։ Ճիշտ է, դա մի փոքր այլ Եվրոպական միություն էր և կոչվում էր այն Հռոմի կայսրություն, եղել էր դա շուրջ 2000 տարի առաջ, երբ Տիգրան Մեծը պայմանագիր կնքեց, խաղաղ պայմանագիր, դաշնակցի պայմանագիր Պոմպեուս Մագնուսի հետ, և մի քանի դար շարունակ Հայաստանը եղել է նույն այն պետության կամ պետությունների միության եվրոպական անդամ, որտեղ եղել էին և ապագա Բրիտանիան, ապագա Գերմանիան, ապագա Ֆրանսիան, այդպես որ հաջորդ անգամ, երբ տգետները հարցնեն ձեզ, բա մենք ում ենք Եվրոպան պետք, ուր մենք, ուր Եվրոպան, հուշեք նրանց դա։